شيء با شكان همين كان اسم شيء اندغت واط واشورت سامر بولوري پایکانه یورا کانچوری پایکانه دیانا پایکانه خوسالوب شي پایکانه اس گورزن اس بانن هانچارو هند ورچونن مارچكا եթե իսկան այդ անուզենան կառավարություն մտնեն կամ բան է դա Արցախ ոքի հայաց ոքի ստանալ մը սա հայտարարություն է ոքի ոքի դատարանն է գալիս ոքի հիմա եթե ուզենան այդ ազգային ժողով եկան կամ կառավարություն մերը կունեմ 3 գազել Երեք գազել կարմիր գլխարկը ես կանի ներիկա։ Երեք գազել կարմիր գլխարկա, այդքան մարդ է։ Ու դու էլ ընձի բարեկամ, ես իշխանուհի։ Արա գամ ես, հեսա վեջյամ եթերով խոսնում, գամը տե խոսամ, հետո։ Հետո, լավ պատմություններ պատմեմ, գյուլաստանը, երեխներում է տեղի բան։ Գամը տե Սասունցի Դավիթը վիրիս վար ասեմ, պսակեցին Դավիթին, տվին ձենով Հովանին։ Մենք երկու բան պայմանավորվեցինք։ Երեք ունեմ գրումս, այնուս Այս ժողովուրդը Սուրու, մատորականից, հոգևորականից, բիզնեսից Բայց ժողմս ապարանից, բանից իրում Արա միջև կազիրով չի ասնում, նայի Հաստեցին Մայսի մեկին, ազգային համար Արա բայց անգարս վազը չկցես, Նիկոլ Հոպարը սևըտ կտա, հանգարս կոչ անես են իսկական ժողորդին, ասես հելեք, հելեք ստրանց տպեք, այորս ալեմանա, տես բան չանես, այս ես կտան ոտի տակ ստրանց կանցնը, եթե Նիկոլը կոչ անի, այս ես ոտի տակ, ես կտան կանցնեն բրով, Ուրեք հատ հրապարակ կլծի։ Մարջտը, հինգ ազար ուկի չի դզվեց։ Հեկոճանն ասվո 20 ազար հավակվեն։ Արա իմը մր 10 ազար հավակվեն։ Ալևի կնգան բերեմ կսեմ հրապարակ։ 20 ազար։ 20 է, ասվա, հավոր սամայլոտ ունենամ, սամայլոտտակ է Այդ արմի վրիս կթրնեմ, այու մեր տաս կթրնեմ, 20,000 կարլեն իմար էլ հավակեն կդարնը վարճապետարը, ասա հինգոքով անես, կոչարյակ, ասի ամեն մեկը մի երկու պաշկա վրայք է, են նեմեցը պախը, են բանը, ատա սիպտիրը մենց տրանց Այն պախել են էլ գիտեք միլիոնատեր, ամեն մեկ երկու պաշկարգցեն ճամպրուկի մեջ դիպրոմատի, հրավիր էին իտալիայից, ասման դետ գործով ուժեղ են, ասեն ես դիպրոմատը վերկար գախպի տղա երկորից մեզի արդյունքը տենանք։ Հառա շվերնածի հավտոյի վրա գրանտամյոտ են կաշերը, դիպուկը արը տեղում, դե չկար եմ բա դիպուկը արը, չկար։ Ալի Աբդուլլայ, ես ինչ խաղաղության պայմանագիր ես կնքում, ինչ է գրել Քարաբաղ ազար։